Եվոր թվո, Եվոր քույն սրբո, ամեն։ Նմանյալ Մովսեսի Տեր Վարդապետ, բերելով ըսգիր օրինաց ի Հայաստան աշխարհս, որով լուսավորեցան ազգը որդվոց տորգոմա։ Ամեն մի հայի հոգու խորանի մեջ մի նվիրական առանձնահատուկ մի անկյուն կա, մի սրբություն կա, ուր թորգոմա որդին իր խնկարկությունն է կատարում ի պատիվ հայոց հոգևոր ժառանգության, երկնաթեր տաճարի հիմնարկերտը կատարած սրբոց Մեսրոպ Մաշտոցի, Մեծի Սահակին, Մովսեսի քերթողահայրին, Դավիթ անհաղ փիլիսոփայի, Գրիգոր Նարեկացու և Ներսե Շնորհավոր։ Այսպիսի գեղեցիկ ներբողով մեր եկեղեցվո հայրերից մեկը իր գովեսանքն է զոնել այսօրվա տոնելի սուրբերին, որ մի անուն կոչվում են Թարգմանիչք, արժանապատիվ եղբայր, բարեշնոր սարգավակներ, բարեկնոր դվիրներ, սիրելի հավատացյալ քույրեր եղբայրներ, այսօր սքանչելի և մեծագույն տոնին արժանացանք։ Մեր եկեղեցվո և ազգային խորհուրդը իր մեջ ամբողջապես այսօրվա տոնը պարփակում է Թարգմանիչ Վարդապետների տոնը։ Եվ փառք ասում, որ Աստված այսօր արժանացրեց մեզ մեր ուխտը կատարելու տեղերի այս դարավոր վանքի կամարների ներքո և այսօրվա տոների սուրբերին պանծացնելու, նրանց բարեխոսությունը խնդրելու, նրանց օրհնությունը խնդրելու։ Ավելի քան 4 դարեր Աստծո սերը և ողորմությունը երկնքից երկիրեր իջել, որդու մարդկությամբ, Աստվածային լույսը տարածվել էր ազգերի մարդկանց հոգիների սրտերի մեջ, և հայոց ազգը եղել էր այն նոր Իսրայելը, որը իր հոգին, իր միտքը, իր սիրտը լայն բացել էր, իր արարչի երկնավոր հոր, իր փրկչի և Սուրբ Հոգու առջև, և Սուրբ Հոգին իր յորթարփյան շնորներով մաքրագործում էր, ներգործում էր, վերականգնում էր Աստծո պատկերը մեղքով ավարտված անհատի և ազգերի սրտում։ Օրվա հայրապետն էր բարի և քաջ հովիվը, հայոց Սուրբ Սահակ հայրապետը, որը 5-րդ շարավիրն էր լուսավորչից։ Մանկությունից սնվել էր հոգեշունչ կաթով իր հոր Ներսեց Մեծի կողմից, սրբակենցաղ հայրապետը, որի մեծագույն մտահոգությունն էր Աստծո խոսքը հասու դարձնել ամեն մեկ հայ անհատին, ճշմարիտ Աստվածպաշտության հոգին տարածել ազգի ամբողջ զավակների սրտերում և հոգիներում։ Բախտավոր էր հայրապետը, իր օրոք հայոց թագավորական գահին բազմած էր բարեպաշտ Արաքինի խաղաղասեր Վրան Շահու արքան, որը բոլոր կրոնական, կրթական ձեռնարկներում հայրապետին աջակից էր, սակայն խավարը դեռ ամբողջապես չէր անհետացել, դեռ նրա ճիրանները Հայաստան աշխարհում որոշ տեղեր դեռ մխրճված էին։ Հայրապետը երկնային տեսիլքով հղանում է այն գաղափարը, որ ժամանակն է, որպիսի մենք ունենանք գիր, հայոց այգուբեն։ Եվ այդ երկնարակ շնորին արժանացնում է մեկին, մի վարդապետի, Մեսրոպ Մաշտոց, որ արդեն տարիներ շարունակ թողել էր իր իշխանական արքունական դիվանադպի պաշտոնը և ավելի
Աստվածը հաջող կյանքին նվիրվելով վանք էր քաշվել իր համախոհ ընկերների հետ միասին եւ ճգնում էր։ Հայրապետը նրան նախ նշանակել էր որպես քարոզիչ, որպես հովիվ առաջնորդ մեր պատմական Հայաստանի Գողտան գավառում։ Վարդապետը իր ճգնությամբ, իր տկնությամբ, իր բարի օրինակով, աստվածային շնորներով քարոզում էր Աստծո լույսը Գողտան գավառում, որտեղ այնտեղ դեռ 3-րդ դարի, 4-րդ դարի վերջն էր, 5-րդ դարի սկիզբն էր, բայց դեռ հեթանոսություն գոյություն ուներ այդ տարածքներ, եւ աղանդավորներ կային, եւ նա նրանց դարձի էր բերում։ Երբ հայրապետը հայտնում է, որ նրան պիտի կոչի այն մեծ առաքելության ստեղծելու հայոց համար գիր, խոնարհվում է, հնազանդվում է Մեսրոպ Վարդապետը հայրապետի հրահանգին եւ կոչին եւ նվիրվում այդ մեծ աստվածաշնոր առաքելության։ Սուրբ Մեսրոպի կենսագիրը Գորյուն պատմիչը գրում է Մեսրոպ Մաշտոցի մասին, ասելով, որ նա շատ հմուտ զինվորական էր նախապես, սիրված զինակիցների կողմից, ապա արքունական դիվանադպիր, եւ նաեւ միաժամանակ արվեստավար լինելով իր զինվորական արվեստի, դպրության արվեստի մեջ, նաեւ Փութաջան էր աստվածաշնչի ընթերցմանը, եւ ասում է, Աստծո պատվիրանները կարդալով իրագործում էր իր կյանքում, իրեն զարդարում էր աստվածային շնորներով։ Հետագայում Աբետարանի այն կոչվի համաձայն թողել ամեն ինչ, հետևել Հիսուսին, մերկանում է իր իշխանական պատիվների չնշաններից եւ Խաչի պանծալի նշանը վերցնելով, բոլորին կյանք պարգևող Խաչյալի ետևից է գնում, դառնում վանական։ Կորյուն պատմիչն ասում է, գիշերները անցկացնում էր աղոտկով, իր աչքերին քուն չէր տալիս, 24 ժամվա մեջ ընդամենը 1-2 ժամ էր իր աչքերին քուն տալի, այն էլ ծնկած, իրեն մատնելով ցրտի, զովի, ճգնության, տկնության եւ առաքինասեր գործերի։ Եվ այո, այդպիսի անոթը պիտի դառնար Աստծո շնորների կրողը։ Եվ նրան էր նախախնամությունը որոշել, որ նա պիտի ստեղծել հայոց այգուղենը։ Եվ գիտեք պատմությունը, բավականին մաքարումներից հետո, պրպտումներից հետո, տարբեր տեղերում, ի վերջո, ուխտի աղոտքի մեջ, Կորյուն պատմիչն ասում է, Աստծո մատը նրա հոգու խորանի մեջ գրեց հայոց գրերը, 36 գրերը, եւ հայոց ազգը ունեցավ իր գիրը, աստվածատուր գիրը, եւ դրանով սկիզբը դրվեց հայոց դպրության թարգմանչական մեծ գործի։ Սկսվում է թարգմանչական մեծ աշխատանքը։ Սահակ Մեսրոպյան աշակերտների թիվը հասնում են 100-ի։ Մեծ պատմությանը հայտնի է նրանցից 30-ի անունները, իսկ նրանցից 3-ը այսօր տոնախմբում են որպես թարգմանիչ վարդապետներ։ Առաջինը Եղիշե վարդապետ, որը հայտնի է մատենագրությանը եւ մեծ պատմությանը որպես Վարդանանց Դյութասներկու, նա գրեց Վարդանանց պատերազմի մասին։ Նաև կարծիք կա, որ երիտասարդ ժամանակ նա եղել է Վարդան Մամիկոնյանի զինակիցը կամ քարտուղարը, եւ Մամիկոնյան գերդաստանի, արքունական գերդաստանի նաև դրան երեցը։